Ամերիաբանկը մեկ հարկի տակ համախմբեց «Իմ Հայաստան, իմ ապագա» ուսանողական մրցույթի հաղթողներին։ Մրցույթը կայացել է «Իմ Հայաստան, իմ ապագա» ԿՍՊ արշավի շրջանակում, որի նպատակն էր բացահայտել և խրախուսել ակտիվ, ճկուն և պայծառ մտածելակերպ ունեցող ուսանողներին, որոնք սովորում են ՀՀ պետական կամ մասնավոր բուհերում։ Մրցույթի արդյունքում 200 ուսանող 2025-2026 ուսումնական տարվա երկրորդ կիսամյակի ընթացքում 4 ամիս շարունակ ստացել է ամսական 50,000 դրամ կրթաթոշակ։ Արդեն երկրորդ տարին անընդմեջ Ամերիաբանկը իր կորպորատիվ սոցիալական պատասխանատվության ծրագրերի շրջանակում իրականացնում է «Իմ Հայաստան, իմ ապագա» ծրագիրը։ Մեզ համար կարևոր է լինել երիտասարդների կողքին, կիսվել մեր փորձով և գիտելիքներով, միևնույն ժամանակ ոգեշնչվել իրենցից։ Մենք հավատում ենք, որ երկրի զարգացումը սկսվում է յուրաքանչյուր մարդու զարգացումից։ Մեր ապագան էլ այս երիտասարդների ձեռքում է։ «Իմ Հայաստան, իմ ապագա» մրցույթն իրականացվել է Ռե Արմենիա բարեգործական հիմնադրամի հետ համատեղ։ Մրցույթին կարող էին մասնակցել ՀՀ գործող պետական կամ ոչ պետական բուհերի ուսանողները, որոնք դիմելու պահին ունեին Ամերիաբանկի Visa Student տեսակի գործող քարտ։ Հաղթողներն ընտրվել են երկու չափանիշների համադրմամբ՝ կուտակային միջին որակական գնահատականի՝ ՄՈԳ և մրցույթի շրջանակում անցկացվող ինտելեկտուալ թեստի արդյունքների։ Ամերիան 2008 թվականից շարունակաբար համագործակցում է բուհերի հետ և ուսանողները մեր համար ամենակարևոր, ամենահետաքրքիր խմբերից մեկն են, քանի որ մենք այստեղ մի քանի արժեք ենք տեսնում։ Նախ ուսումը, կրթությունը, շարունակական զարգացումը Ամերիայի համար կարևոր արժեքներից է։ Հաջորդը երիտասարդների հետ մեր փորձով կիսվելը և այդ փորձը երիտասարդներին փոխանցելը և իհարկե որպես գործատու, որը որ մեծ հնարավորություններ ունի նոր աշխատանք սկսելու, նոր մասնագիտություն ձեռք բերելու և Ամերիայի հետ իր հաջողության պատմությունը կառուցելու։ «Իմ Հայաստան, իմ ապագա» մրցույթն առաջին անգամ անցկացվել է 2024 թվականին։ Կրթաթոշակ է տրամադրվել ՀՀ 15 բուհից 160 ուսանողի։ Մինչ օրս «Իմ Հայաստան, իմ ապագա» մրցույթի շրջանակում հաղթող է ճանաչվել և կրթաթոշակի արժանացել ՀՀ 18 պետական և մասնավոր բուհ ներկայացնող 360 ուսանող։ Բացի դրանից, 2024 թվականի մրցույթի արդյունքներով 10 ուսանող մասնակցել է կարճաժամկետ կրթական ծրագրի ԱՄՆ Բերքլիի համալսարանում, ևս երեքը ստացել է ֆինանսավորում իրենց ներկայացրած ծրագրերի իրագործման համար։ Շատ շնորհակալ եմ Ամերիաբանկին ընձեռնված նման հնարավորության համար, որովհետև կարծում եմ, որ նմանատիպ միջոցառումները միավորում են ոչ միայն և հնարավորություններ են տալիս ոչ միայն Երևանում սովորող և Երևանում հաստատված ուսանողներին, այլ նաև Հայաստանի Հանրապետության բոլոր անկյուններից, ինչպես ես եմ, ներկայացուցիչ եմ Կոտայքի մարզի, հավաքում է բոլոր անկյուններից երեխաների ուղեղների, որոնք որ կարող են հետագայում իրենց ներուժը ներդրել Հայաստանի զարգացման ու ապագայի ավելի լավը դարձնելու գործում։ Օրակարգը հագեցած էր։ Ինտերակտիվ պանելային քննարկում, խոսնակների ելույթներ հաջողության պատմությունների վերաբերյալ, խաղեր և այլն։ Ամբողջ օրվա առանցքում Ա կետն էր, այն մեկնարկային կետը, որտեղից սկսվում են նոր հնարավորությունները և հաջողության ճանապարհը, կայացվում են կարևոր որոշումները։ Կրթությունը ուսանողներին այսպես ոգևորելու այս բոլոր մրցույթները շատ-շատ կարևոր են ըստ իս մեր հայ հասարակության մեջ, ինչպես երիտասարդներին մոտիվացնելու, առաջ մղելու, իրենց մտքերի մեջքին կանգնելու ու ցույց տալու, որ իրենք ինչին որ ուզում են հասնել, կարող են անպայման ձգտել դրան։ Նաև համայնքի առումով շատ կարևոր է, խոսնակներից մեկն էլ նշեց, որ մեր փոքր ազգերի համար մանավանդ համայնքների գաղափարը շատ-շատ կարևոր է ու այդպես է ազգը զարգանում, ամեն մի համայնք, համայնքը մաս է նաև մեծ ավելի նոր համայնքի, ու Ամերիայի այս կազմակերպած միջոցառումները շատ-շատ կարևոր են այդ համայնքաշինության ու զարգացման գործում։ Շատ ուրախ եմ նման համագործակցության համար և շատ ոգևորված եմ, որ կարողանում են նման հնարավորությունից օգտվել ոչ միայն Երևանի բուհերը, այլ նաև մարզերի բուհերը։ Նման ծրագրերը ուսանողներին հնարավորություն են տալիս կարողանալ շատ ավելի բարենպաստ պայմաններում իրենց ուսումնառությունը շարունակել համալսարաններում և չմտահոգվել սոցիալական խնդիրների մասին։ Երբ որ գործատուն գալիս է և համագործակցում է համալսարանի հետ, երբ որ ձևավորվում է արդյունավետ համագործակցության դաշտ, երբ որ ուսանողները կարողանում են ինչ-որ ձևով շփվել տարբեր ձևաչափերով գործատուի հետ, լինի դա ուսումնակություն, լինի դա նախագծեր եւ այլն։ Ուսանողները այդ մի քիչ անիրական կյանքից տեղափոխվում են դեպի իրականություն։ Եվ դա շատ-շատ կարեւոր է, որովհետեւ նաեւ արդյունքում իրենց մոտ առաջանում է գիտակցում, թե որքան կարեւոր գործով են իրենք զբաղված սովորելիս, որքան կարեւոր է, որ իրենք այն ինչ որ անում են, անեն ոչ թե գնահատականի համար, այլ իրական նպատակների համար, որովհետեւ այդ նպատակներն են, որ իրենց հետո տանելու են առաջ։ Գնահատականները, իրենց գնահատականները ավարտելուց հետո ոչ ոքի չեն հետաքրքրելու, ոչ մի գործատու չի նայելու, թե դիպլոմում ինչ գնահատականներ էին շարած, այլ բաներ իրենցից հարցնելու եւ ուզելու։ Եւ այդ բաները դու ստանում ես բուհում սովորելիս եւ միաժամանակ գործատուի հետ շփվելիս հենց բուհում։ Ամերիաբանկն ուսանողների կողքին է նաև հատուկ առաջարկներով։ Ստանալով Visa Student անվճար քարտը դուք 4 տարի կազատվեք սպասարկման վճարից, իսկ հաշվի դրական մնացորդին կկուտակվի տարեկան 3%։ Առաջիկայում սպասվելիք հետաքրքիր նորությունները բաց չթողնելու համար միացեք Ամերիաբանկի Ameria Student Telegram-յան ալիքին։